Դուք այս քրական գործի մասին ինչ եք մտածում, որ Վարդան Ղուկասյանի որդին չնեիք, էլ ես պատմության մեջ կլինեիք։ Պարզապես բան չունեմ ասելու։ Չեք ընդունում մեղադրանքը։ Զուտ պետության կողմից սարկված կեղձիկ է, այդքան է, ստեղծում ձեզ։ Լավ, իսկ ներեք էլի, դուք ձեր քրական… Ես դուք ոսկեղենիք հայերեն հասկանում եք, ստեղծում ձեզ։ Ես հասկանում եմ, բայց ձեր թուրտվությամբ էլի, դուք միջ քրական պատմությունների մեջ եք հայտնվել, ասում էին, որ օրենքով գող եք ուզում դառնաք, հիմա էլ կա է ցանկությունը։ Այդ բարբարոսներին շատ մի կլսեք, լավ եղեք, ստեղծում ձեզ։ Այսինքն ցանկություն չունեք օրենքով գող դառնալ։ Ստեղծում ձեզ։ Ստեղծում, չեք հասկանում ոչ։ Ազատություն էլի։ Սաբոդա։ Thank you.